Երկրորդ ծրագիրը դա մեր տնտեսության արդիականացման ծրագրի մեջ փոփոխություններն են։ Ըստ էության մենք ընդլայնում ենք ոլորտների ցանկը, որտեղ գործող ընկերությունները կարող են նոր սարք-սարքավորումներ գնել եւ կառավարությունը կսուբսիդավորի վարկերի տոկոսների մեծ մասը։ Այստեղ արդեն ունենք որոշակի արդյունքներ։ Նախորդ ամիսների աշխատանքի արդյունքում արդեն 200 ընկերություն այսպիսի սարք-սարքավորումներ են ներմուծել 11.4 տասնորդական միլիարդ դրամի, եւ մենք կարծում ենք, որ այս փոփոխությունները, այսինքն ոլորտների ընդլայնումը կտա նաեւ արագացում այս պրոյեկտների։ Ի նկատի ունեմ ոլորտները, որոնք ավելացել են, դա լոգիստիկան է, տեղափոխում եւ պահեստավորում, տեղեկատվություն եւ կապ, առողջապահություն, կրթություն եւ հանքարդյունաբերություն։ Այս բոլոր ոլորտների մեջ նոր սարքավորումներ գնող ընկերությունները կարող են օգտվել մեր ծրագրից եւ մենք կարծում ենք, որ արժի որ օգտվեն եւ արժի որ նորից վերանայեն իրենց պլանները, նորից նոր սարքավորումներ գնելու գործընթաց սկսեն, որովհետեւ դա բնականաբար խթանելու է արտադրողականությունը։